Երեք հայկական կողմեր փոխանցված 30 աջյունները չեն հայտնաբերվել մեր Վորոնոգա ֆրկարական խմբերի կողմից։ Մարմինները փոխանցել են ադրբեջանցիները։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում ասում են, որ կողմերի միջև նոման պայմանավորվածություն կա եւ Երևույթը նախադեպային չէ։ Այս դեպք إِلի է, է եղել, երբ մենք Վորոնոգանի ադր... ընդհացքում հայտաբերել ենք ադրբեջանցի զինծառայողի մարմին, փոխանցել ենք դրա դիմաց տացել ենք նաեւ հայ զինծառայողների մարմիններ։ Այսինքն դահից առաջին օրվա նոեմբերի 13-ից այսօր այդ պայմանավորվածությունը պահպանվում է երկու կողմի համար 30 աջուն այո փոխանցել են երկու օր առաջ եւ դրա որևէ դր, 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 Այլ տվյալ չեն ասել թե կոնկրետ որ տարածքից են բերվել։ Ըստ ամենայնի դրանք եղել են տարբեր հատվածներում ադրբեջանական կողմը հավաքագրել է եւ ամբողջը փոխանցել հայկական կողմին՝ չնշելով կոնկրետ վայրը։ Նոեմբերի 9-ի ստորագրված Երկրվա երկողմ հայտարարությունից հետո ռազմական գործողությունների տարածքում նոեմբերի 13-ից արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը որոնողափորկարական աշխատանքներ է իրականացնում։ Այդ աշխատանքների ընթացքում միջև հունվարի 24-ը 12283 աթյուն է հայտնաբերվել նրանց մեջ կան նաև քաղաքացիական անձանց մադմիններ, նախնական տվյալներ պետք է հրապարակենք, ըստ նախնական տվյալների 15 քաղաքացիական անձանց հայտնաբերվել, իսկ մյուսները ռազմագործությունների մասնակցած զինվորականներ, կամավորականներ կամ պահեստազորայինի կամ անձնակազմ են։ Հունան Թադևոսյանի խոսքով, եթեև որոնոգապրկարական աշխատանքներին առաջին օրերի մասնակցել է երկուսից 3 խումբ, ապա այսօր մարտական գործողությունների վայրերում աշխատում է 6 խումբ։ Առաջին օրերից, ուրեմն, ջոկատները աշխատել են Հադրութի, Շուշիի, Ֆիզուլու վարանդայի, Ջաբրայիլի իջրականի շորժաններում իրականացվել է մատաղից 탈ի շուգացումերում եւ բարձապես բոլոր այն բնակավայրերը, որոնք հիմա գտնվում են Արցախի վերահսկողությունից դուրս, բայց Արցախի տարածքը համարվում այդ վայրերում եւս իրականացվել է սկսած Լեռնանտարային գոտիներից, միջև կոնկրետ բնակավայրեր, նկուղներ, գտորներ Вороногаբրկարական <N> աշխատանքների շատ հաճախ միանում են զոհված կաման հայր կորածին ծառայողների հարազատները, որոշ դեպքերում նաև տեղանքին լավ ծանոթ զինվորականները։ Աստում է արտակարգ իրավիճակների պետական ծառայության աջակցության եւ հասարակայնության հետապերի բաժնի պետը եւ վստահացնում, որ պայմանավորվածության համաձայն աշխատանքներն անցնում են առանց խոչընդոտների։ Հրადაթարի ռեժիմի խախտման պայմանավորված ընտանները մի քանի անգամ դրանք ժամանակավորապես դադարեցվել են։ Արմինե Պետրոսյան, արտավազ Գրիգորյան, օրը